Հունիսի 27-ին, 28-ին և 29-ին ռուսաստանաբնակ հայերի համար կարևոր միջոցառում է կազմակերպել Big Projects-ը։ Մոսկվայում կանցկացվի Հոբելյանական 5-րդ տուն էքսպոն։ Հայաստանում հաջողած ցուցահանդեսը ընդլայնում է սահմանները և 3 օրով տեղափոխվում Մոսկվա։ Սա մեր առաջին փորձն է դեպի նոր շուկա։ Ճիշտ ժամանակն էր, որ Տուն Էքսպոն դուրս գար Հայաստանի Հանրապետության սահմաններից, որովհետև 4 տարի Երևանում կազմակերպվելով մենք տեսնում էինք, թե ինչքան շատ այցելուներ ունենք Սփյուռքից, որոնք գալիս էին հենց Տուն Էքսպոյի օրերին Հայաստան, որպեսզի կարողանային մասնակցել Տուն Էքսպոյին և գտնեին այն բնակարանները, որոնք պիտի ծառային իրենց թե ապրելու համար, թե որպես ներդրում, և ցուցահանդեսը նույն կոնցեպտով է տեղափոխվել Մոսկվա։ Մոսկվայի Տիմիրյազև ցուցահանդեսային կենտրոնում Հայաստանի առաջատար կառուցապատողները, այդ երկրում անշարժ գույք ներկայացնող ընկերությունները, բանկերն ու անշարժ գույքի գործակալությունները կներկայացնեն իրենց նախագծերը բացառիկ առաջարկներով։ Ընդհանուր մոտ 50 տաղավար, որտեղ լավագույն նախագծերն են՝ բնակարաններ նորակառույցներում, առանձնատներ և ամառանոցներ, ներդրումային նախագծեր Հայաստանում և արտերկրում։ Բանկերը կներկայացնեն Սփյուռքի համար մշակված հիփոթեկային վարկեր։ Այցելուները տեղում կստանան խորհրդատվություն բանկերից և ոլորտի մասնագետներից, կարող են համեմատել տարբերակները և կայացնել ճիշտ որոշում։ Մենք ունենք նաև սիրելի արտահայտություն Տուն Էքսպո Մոսկվայի շրջանակում, ասում ենք, սա ներդրում է, որը ավելի է մոտեցնում տանը, և Սփյուռքում ապրող ու մասնավորապես ռուսաստանաբնակ մեր հայրենակիցների համար սա շատ կարևոր իրադարձություն է։ Թվային աշխարհում ընդամենը մեկ հպումով կարելի է գնել գրեթե ամեն ինչ աշխարհի ցանկացած վայրից, սակայն երբ խոսքը տան կամ բնակարանի մասին է, կարևոր է կառուցապատողի հետ կենդանի և ուղիղ շփումը։ Այս պարագայում այցելուն տեսնում է ավելին, քան պարզապես նկարը, լավ տեքստը կամ ինչ-որ հոլովակն է կառուցապատողի մասին։ Տուն Էքսպոյի ֆենոմենը արդեն 4 տարի, հա, շարունակ հենց դա է, որ մեկ հարթակում թիմերը, որոնք երկար ժամանակ սոցցանցերից տեքստերի և վիզուալների ձևաչափով շփվում են լսարանի հետ, վերջապես մի տեղում իրենց դեմքը երևում է և իրենք ներկայանում են այս հարթակում բաց պարզ ճակատով, որովհետև շատ կառուցապատողներ կան, որոնք, այո, օնլայն կարող են ներկայանալ և կարող են շատ լավ տեքստեր գրել, բայց կվախենան հանրությանը տետատետ և այսպես դեմքով ներկայանալու, իրենց թիմին ներկայացնելու, շատերը անգամ թիմ էլ չեն ունենում։ Հայաստանում խոշորագույն ցուցահանդեսների կազմակերպիչ Big Projects-ը գործընկերներին և էքսպոյի մասնակիցներին ընտրում է ֆիլտրելով։ Պատահական ընկերություններ չկան։ Դիանա Հարոյանի խոսքով, Տուն Էքսպոյից բնակարան գնողը կարող է վստահ լինել, որ կունենա իր բնակարանը, եթե նույնիսկ նախագիծն ավարտված չէ։ Մոսկվայում ցուցահանդեսի առաջին օրը նվիրված կլինի ներդրումներին։ Կազմակերպիչները նշում են, սա ոչ միայն բնակարան գնելու, այլև շահավետ ներդրումներ կատարելու լավ հարթակ է։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ցուցահանդեսի գլխավոր հովանավոր ML Mining-ին, մշտապես մեր կողքին լինելու համար, արդեն երկրորդ տարին, և նաև հովանավոր Տաշիր Estate-ին, որը ներկայացնում է նախագծերը Ռուսաստանում ու շուտով նաև Հայաստանում, ինչպես նաև մեր հիմնական գործընկեր Red Invest Group-ին, որը միշտ մեր կողքին է Տուն Էքսպոյի անցկացման հենց առաջին օրվանից 22 թվականից սկսած, և այս տարի նաև Հայ գործարարների ասոցիացիան է մեր գործընկերը։ Ի դեպ, Մոսկվայում, Երևանում և Լոս Անջելեսում անցկացվող Տուն Էքսպոները չեն կրկնում միմյանց։ Ըստ իրավիճակի կարող է բովանդակությունը տարբերվել, կոնցեպտը նույնն է, բայց բովանդակությունը կարող է շատ տարբեր լինել։ Մոսկվայում ցուցահանդեսի մուտքն անվճար է, սակայն պարտադիր է գրանցումը։ Մասնակցող ընկերություններին, առաջարկվող նախագծերին և այլ մանրամասներին կարող եք ծանոթանալ Տուն Էքսպոյի պաշտոնական էջերում։